Տարեմուտի գիշերը խուլիգանական արարքով հերթական անգամ աչքի է ընկել Թալինի քաղաքապետ Տավրոս Սափեյանը։ Արագածոտնի թեմի հաղորդմամբ Թալինի Սուրբ Աստվածածին եկեղեցում տարեմուտի գիշերը նախատեսված նռն օրենքի կարգը խոչընդոտվել է համայնքապետ Սափեյանի և կարգալույծ եղած նախկին հոգևորական Արամայիս Թախմազյանի կողմից։ Բախումներից խուսափելու համար հոգևորականները դուրս են եկել, ուրեմն եկեղեցուց թույլ են տվել, որպեսզի այս աղանդախումբը իր կեղծ ինչ-որ ծիսակարգը կատարի, որից հետո նոր նռն օրհներգի արարողությունը շարունակվել է։ Այս միջադեպով խախտվել է ոչ միայն եկեղեցու կանոնական կարգը, այլ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ երաշխավորված կրոնական կազմակերպությունների ազատ և օրինական գործունեության իրավունքը։